ռեակտիվությունը շատ ուժեղ էր, իսկ նախագահականն ասաց, որ սարսափելի վիճակ կա, քանի որ նախկինում այն միջոցառումները պետական մարմնի կողմից խոշացումներ էր կատարվում, և այս նախագահականն ավելի մի քիչ ձեռս կմնա, որովհետև միանշանակ չեն կարող այն գործողությունը կատարել, ինչ որ ազգային ժողովի ընտրության ժամանակ։ Ստեմ ասայական, որ 4-5 հոգի մարդ են, և 4-5 հոգի հետ կապված ֆինանսների հարցը, որ պետքա մեծ գումարներով արդեն տրամադրվեց, ոչ ոք այդ գումարները չեն կարող տրամադրել։ Ես կարծում եմ ոչ, որտեղ դա չնչին թիվ է գալու։ Թիվ է գալու, ավանդավ։ Սացում ընտրությունների համար չնչին թիվ։ Եթե մենք խոսում ենք բանի հետ կապված, Հայաստանում ինչ կան կա, ոչ ավակելական եկեղեցու հետևով, չեմ ասում ավանդավոր, այ ոչ ավակելական եկեղեցու հետևով, մոտավորապես 350,000։ Եթե վերցնում ենք Քայքայի ճավանձի հետ կապված, ես որ համարում այն կառույցները, որոնք իրենց գործունեության փակ են դարձել Քայքայի ճավ, դա մոտավորապես 200,000-ի մոտ է։ Այդ դա 200,000-ը չի կարող տալ այն ձայների քանակը, որ նախագահական ընտրությունը բնորոշ լինի։